Yazılmasın. Nemiz karkamesi, asıbesk karavana met bokov. Adnan mutkere şahatı. Ayta vandır, tutuvek, ne gerekli, mitk. Çahavatmelov amene karegori kam amene kutxavori ունենում հեղինակությանը։ Առաջի կարևոր խնդիրը ստիս կանում է նրանում, թե որն է այսօրվա մեր հավաքի խորհուրդը, որն է այսօրվա մեր հավաքի հիմնական մեսիջը, եթե կարելի է այսօր ասել։ Վերջին աշխով անկախության հռչակագիրը հռչակեց մեր անկախ պետականության գործընթացի մեկնարկը։ Եվ կարծում եմ մենք այսօր կարող ենք փաստել, որ այդ գործընթացը չավարտվեց 91 թվականի սեպտեմբերի 21-ի հանրաքվեով կամ նրա արդյունքներով։ Այսօր իրադարձությունը զարգացումը ցույց է տալիս, որ մենք կմնացանք մեր անկախությունը վերանվաճելու առանց չափազանցության անխուսափելի անհրաժեշտության առջև։ Եվ այս մեր այս քննարկման հիմնական խորհուրդը որոված է մեր ժողովրդին, մեր քաղաքացիներին, որ այո, անկախությունը այսօրվա դրությամբ, մեր պետականաշինությունը, պետական անկախությունը վտանգված է մեր տարածքային ամբողջականությունը, վտանգված է մեր սահմանների անձեռնմխելիությունը, վտանգված է մեր ինքնիշխանությունը, այսինքն վտանգված է այն հենքը, որի շուրջ ձևավորվեց անկախության հռչակագիրը, կամ որի առաջ է դնում անկախության հռչակագիրը։ Հետևաբար ստիս, մենք պետք է շատ հստակ գիտակցենք և դիմենք մեր հանրությանը, որ մենք կամնացենք անկախությունը վերանվաճելու անհրաժեշտության առջև։ Եվ այն շարժումը, որի մասին մի քիչ առաջ խոսում էին, կարծեմ Էդգար Ղազարյանն ասում էր անկախության շարժում, ես կասի հստակեցնենք, նա դա գալիս է լրացնելու այն բոլոր ինչ կատարվել է թե հայրենիքի փրկության շարժման և թե դեմոկրատության շարժման ընթացքում, դա հավելյալ իմպուլս է իմաստավորել, վերաիմաստավորել, գիտակցել սեփական անկախությունը պաշտպանելու անհրաժեշտությունը, սա է խնդիրը։ Մենք կմնացենք սեփական պետականությունը, սեփական անկախությունը պաշտպանելու, վերանվաճելու անհրաժեշտության առջև։ Սա հիմնական ուղերձն է, որ մենք պետք է ուղարկենք մեր ժողովրդին։ Եվ ցանկացած քայլ, որը ուղղված կլինի այս անկախության վերանվաճմանը, ցանկացած քայլ, որը ուղղված կլինի այսօրվա գործողության, գործողությունների և անգործության արդյունքում ստեղծված պատմալիքները չեզոքացնելուն, դա բոլորի խնդիրն է, ոչ թե առանձին մարդկանց խնդիրը, ցանկացած հայի խնդիրն է դա, սա է մեր նպատակը։ Եվ կարծում եմ, որ մենք այսօր պետք է նաև շնորհակալություն հայտնենք թե նախաձեռնողին, բայց ես հատկապես ուրիշ շնորհակալություն հայտնեմ մեր պատգամավորներին, Գերագույն խորհրդին, որոնք իրենց ներկայությամբ հուսով են, որ նրանք, ովքեր չմասնակցեցին, շատ հարգելի պատճառներ ունեն չմասնակցելու, բայց կարծում եմ, որ նրանք կիսում են այս բոլորը, կիսում են այս մտահոգությունները մեր, և ես կարծում եմ, որ մենք բոլորս, մեզանից յուրաքանչյուր առանձին վերցրած, պետք է դառնա այս թեզերի կրողը։ Մի առիթով ասեմ եմ հիմա էլ եմ ուզում կրկնել և ավարտում եմ։ Մենք ենք տերը մեր երկրի, թեզը պետք է դառնա ես եմ տերը իմ երկրի։ Յուրաքանչյուր հայաստանցի պետք է հասկանա իր անձնական պատասխանատվությունը երկրի անկախության հարցում։ Յուրաքանչյուրս, երբ քանի որ այդ անկախությունը անշրջելի կարող է լինել նաև Արցախի պարագայում, եթե Արցախը շարունակի մնար հայ, եթե պահպանվի Արցախում պետականաշինությունը, ապա մեզանից յուրաքանչյուր պետք է գիտակցի իմաստավորը, որ ես եմ տերը իմ երկրի նշանակում այս բոլոր հարցերի պատասխանատու վերաբերմունք, հարցերի նկատմամբ պատասխանատու վերաբերմունք։ Մեկ անգամ ևս ուզում եմ բոլորիդ հանձնել շնորհակալություն, ես համոզված եմ, որ այս քննարկումները անհետ չեն լինի, չեն անցնի, ես կրկնում եմ, ըստ էության սկիզբ ենք առնում, սկիզբ է մի նոր, հավելյալ ես կասեի, նախկին հայրենիքի փրկության և դիմադրության շարժմանը մեկ նոր լիցք հաղորդող, իմաստավորված, բովանդակություն հաղորդող շարժում։ Եվ ես կարծում եմ, մենք պետք է բոլորս լցնենք այս շարժման իրականացմանը։ Հիմա զուտ կազմակերպական մի հարց։ Ես գիտեմ, որ ես նոր եմ տեղեկացրել, ես գիտեմ, որ կան մի քանի տարբերակներ հայտարարության։ Կարծում եմ, մեր ժամանակը